Հայաստանի բանկերի միությունը բանկերի հետ մշտապես մեծ կարևորություն է տվել բնակչության տարբեր շերտերի համար ֆինանսական գրագիտության բարձրացման հարցը, եւ այս տարի մենք ուսումնական տարվա սկզբի հետ միասին ծրագիր էինք մշակել նոր ուսումնական տարին նոր գիտելիքներով խորագրով, որտեղ նախատեսվում են մի շարք միջոցառումներ իրականացնել տարբեր բնակչության տարբեր շերտերի համար, եւ մեր միջոցառումները սկսեցինք ուսանողներից։ Այսօր երկու բանկերի հետ համատեղ բանկային գործին վերաբերող մի քանի թեմաներ կներկայացնենք, քննարկենք, վաղը եւս շարունակելու ենք ուրիշ ուսանողների հետ ուրիշ երկու թեմայի շուրջ քննարկումներ անել, եւ սա այնուհետեւ կշարունակենք իրականացնել արդեն համալսարանում լսարանային պայմաններում։ Թեմաները մենք համաձայնեցրել ենք բանկերի հետ, փորձելով ճշգրտել, որոնք են այն թեմաները, որոնք հաճախորդների շփումները ցույց են տալիս, որ անհրաժեշտ է այդ թեմաների շուրջ որոշակի տեղեկատվություն հասցնել։ Օրինակ, քիչ առաջ դուք տեսաք, որ Ամերիկա բանկը ներկայացրեց պլաստիկ քարտերի հետ կապված բոլոր հնարավոր ռիսկերը, ինչպես ճիշտ օգտվել, ինչպես գործարքներ կատարել, ինչպիսի գործողություններ անել, որպեսզի խուսափեն խնդրահարույց վիճակներից կամ ընդհանրապես ֆինանսական կորուստներից, հա։ Նմանատիպ տեղեկատվությունը շատ կարևոր է, մենք աստիճանաբար մեր ուսանողներին պատրաստենք, ուրախալի էր, որ նրանց մեջ կային արդեն մարդիկ, որոնք քարտեր ունեին եւ հաշիվներ ունեին։ Մենք այսօր կխոսենք խնայողությունների վերաբերյալ, պարտատոմսերի եւ ավանների նմանությունների եւ տարբերությունների մասին, ինչպես ճիշտ ներդրում կատարել, ինչպես հնարավոր ներդրումը առավելագույն շահույթաբեր կամ եկամտաբեր դարձնել տվյալ քաղաքացու համար։ Դասընթացը կազմակերպվում է ուսանողների համար, կոնկրետ այսօր մեզ մոտ ֆրանսիական համալսարանի ուսանողներն էին։ Ֆինանսական գրագիտությանն է նվիրված, քանի որ բանկային միության հետ միասին է այն անցկացվել, շատ կարևորվում է ուսանողների, նոր սկսող բանկերի հետ շփվող ուսանողների ֆինանսական գրագիտության բարձրացումը։ Եվ մի շարք դասընթացներ են լինելու, սա սկիզբն է դեռ, բանկերի մասնակցությունը շատ լայն է, տարբեր բանկեր են մասնակցելու, տարբեր թեմաներ են ընդգրկել այդ դասընթացի ներքո, որից հետո ուսանողները պետք է ստանան պոտենցիալ են հարցերի պատասխանները, որոնք իրենք ունեն, պետք է կարողանան ավելի ճիշտ կողմնորոշվել բանկերի առաջարկների մեջ, ավելի ճիշտ կառավարել իրենց հաշիվները, ինչը շատ կարևոր է, եւ դրանով իսկ եւ բանկային համակարգն է ընդհանուր ավելի վստահելի դառնում, որովհետեւ ինչքան պարտաճանաչ եւ պահանջկոտ է հաճախորդը, այնքան բանկը իր ծառայության մասին ներդնելիս մտածում է անել այնպես, որ բավարար է այդ հաճախորդին, հա։ Այսպիսով մենք կարծում ենք, որ ընդհանուր համակարգի զարգացմանը դա կլինի շատ նպաստավոր եւ լավ արդյունքներ ենք ունենալու։ Խնդիրը միայն նրանում չի, որ խոսենք այն ծառայություններից, որը հենց ամիջապես ուսանողներին է տրամադրվում, այլ շատ ավելի լայն սպեկտր է ընդգրկված։ Բոլոր այն բանկային ծառայությունները, բոլոր այն գիտելիքները, որոնք իրենց անհրաժեշտ են լինելու հետագայում, ոչ այսօր, բանկերի հետ շփվելիս, հա, կոնկրետ օրինակ հիմա խոսում ենք նաեւ հիպոտեկների մասին, չեմ կարծում, որ մոտակա ընդհանրենք 1 տարվա ընթացքում իրենցից ինչ-որ մեկը հիպոտեկ է վերցնելու, բայց իմանալ նրա մասին, որ կա այսպիսի բան, որ իրենք կարող են օգտվել այդ հնարավորությունից, մենք բոլորս կարծում ենք, որ դա շատ օգտակար է եւ կիրառելի է լինել ուսանողների համար հետագայում։